Ես եք ինչքան մոտ, ինքամ խնդրեցի, աղաչեցի, ասում եմ շունչ չունեմ, խնդրում եմ ուղղակի, ինձ բան արեք։ 64 ամյա Ամալյան ապրում է Ամիրյան 24 շենքի առաջին հարկում։ Փոքր բնակարանը պատուհաններ ունի միայն մեկ կողմից, որտեղից էլ արև է ներս ընկնում։ Սակայն շուտով բնակարանի այդ կողմն էլ 24 ժամ շարունակ մութ է լինելու։ Պատճառը շենքի դիմաց կառուցվող 16 հարկանին է, որի կառուցմանը դեմ են ոչ միայն Ամալյան և իր հարևանները, այլև հարևան շենքերի բնակիչները։ Երբ որ նոր էր սկսում, մենք գիտենք շինարարական շենքը պիտի էսենս կանգնի։ Այդ շենքերի արանքը, հետո տեսանք, որ արդեն շինարարությունը դեպի իսկ կողմա գալիս, արդեն անցնում են, արդեն դեպի բակի կողմն են գնում, ենտեղ են կանաչ, որ կանգնած ենք, ենտեղ արդեն տրուբաներ են տնգել, զգացին, որ ձեր ինչ-որ մի բան կա։ Շենքի շինարարությունը սկսվել է մոտ 2 ամիս առաջ։ Շուտով ավարտվում է նաև անմիջապես այս շենքի հարևանությամբ կառուցվող բարձրարկի շինարարությունը։ Բնակիչները դիմել են նոր կառուցվող շենքի սեփականատիրոջը, որը սակայն հարցին լուծում չի տվել։ Օգոստոսի 6-ին տեղեկանալով, որ վարչապետը և քաղաքապետը հնարավոր է ներկա լինեն մոտակայքում մեկ այլ նորակառույցի բացմանը, որոշեցին օգտվել առիթից բարձրացնելու այս հարցը։ Իրանք 4-րդ հարկի բալկոնը արդեն մեր տանիքի վրա է կառուցված։ Այսքան հեռավորության վրա շենքի հիմքը լրիվ հաղթվել է, ջուրա, դուք կապրեք այդ շենքում, եթե դիմացը կառուցվի 16 հարկանի շենք։ Գլխավոր ճարտարապետ, հասկանալը, դուք որպես քաղաքապետ, մենք արդեն մեկ շաբաթը ասացը չկատարի, կարող եք ձեզ նորից տեսնել, ոնց երբ եք գալու, ունես չի, որ ասեն գան քաղաքապետարան, ձեզ ասեն չեք կարող տարմարդարան, գիտեք ու միջոցով ինձ կարող եք տեսնել, եղավ, դիր չկա, ձեզ ասեք երբ կգաք, մենք ձեզ դիմավորենք մեր դիրը ներկացնենք կոնկրետ օր, որ մենք իմանանք բոլորով ձեզ դիմավորեցին։ Իսկ ասում եք կանաչապատելու ենք Երևանը, մի հատ կանաչապատում են, հա դե տրակը թող գարաժը սարքեն, դրանք ծոկուստան։ Այսօր ստեղ չեն դեռ կանաչապատում, բայց այլ տեղերում լավ է կանաչապատում։ Բայց այլ տեղերից մինչև գաք ստեղ, մի հատ զեկուցեն ինձ, զեկուցեն ավարտեն, ըստ դրա ես օրը գասա։ Մինչ վարչապետն ու քաղաքապետը ներկա էին մոտակայքում գտնվող մեկ այլ նորակառույցի բացմանը, քաղաքի գլխավոր ճարտարապետ Նարեկ Սարգսյանը բնակիչների հետ գնաց տեղում պարզելու բնակիչների բողոքի պատճառը։ Ոչ ուզում ենք տուն տան, ոչ ուզում ենք հող տան, ոչ էլ ուզում են հարստություն, ուզում են միայն փոսը փակեն։ 16 հարկանի շենք, ֆաշիստը սենց բան չի անում։ 16 հարկանի շենք, 16 հարկանի շենք, բակը ով այն աստվել։ Մի հարկանի շենքիր ա եղել ստեղ ընդամենը։ Մի հատ բաժարնեի տեղը ցույց տակ, որպես գլխավոր ճարտարապետ քաղաքի։ Խնդրում եմ, բաժարնի տեղը ցույց տվեք, էլի մեզ։ Ոնց բաժարնին գա։ Չէ, ինքը իր նախագծով ընդեղից էլ մոտ գնի։ Չէ, այ հիմա ինչ որ արածա, ոնց բաժարնի իր շենքը այս կանաչապատում են գալելու էին։ Դիմաց այդքան չնիդեն դիալ, որ մեկնա մի հատ թուփ։ Տեղը ցույց տակ, ոնց որտեղ գա։ Այստեղ եթե հրդեհ եղավ, աստված ոչանի, ոնց գա։ Շենքի բնակիչների խոսքով իրենց պետք չէ գումար կամ այլ բնակարան։ Իրենք պարզապես ցանկանում են, որ շենքի շինարարությունն ավարտվի, իսկ այդ վայրում հարևաններն իրենց միջոցներով այգի կստեղծեն երեխաների համար։ Ոչ տուն եմ ուզում, ոչ փող եմ ուզում, այգի եմ ուզում, այգի, այգի։ Մենք ունենք բոլոր շենքերի մեջ տեղ, ոչ մեկ ապահովագրված չի։ Լավ, եկեք ձեզ ժողովուրդ, եկեք ձեզ պայմանավորենք, դուք կարող եք պատվիրակություն ձևավորել, որ ձեր բնակիչների շահերը։ Այո, այո, այո։ Եկեք այսպես պայմանենք, դուք հիմա որոշեք, ովքեր են պատվիրակներում, որ դուք վստահում եք, և իրանք կբանակցեն քաղաքապետարանի հետ, և ձեզ համար ընդունելի լուծումներ կառաջարկեն, որ դուք եք գողնեք կառուցապատողն եք։ Հակառակ դեպքում, պարոն Վարչապետ, ամենայն դեպս այսպես թողել ամենասխալն է։ Ճիշտ է։ Ի՞նչ անշանակում պատվիրակություն ստեղծեք։ Ի՞նչ ես տեսել, որ քանդ է։ Փոսրեցնում են ու ագեն։ Չսարքում, չեն սարքում շենքը ու վեր։ Բայց ի՞նչ են քանդ։ Բա պահանջում ես քանդ։ Ինչքանը որ սարքել են։ Ի՞նչ է քանդը։ Ես հա քաղաքացի եմ։ Ինչքան որ դուք եք հարց լուծում, այդքան։ Ասենք, ես չեմ ճանաչում ես խաղում։ Մենք եկել ենք թաղային խնդիր լուծել, թաղային ինքնակառավարման։ Ինչի՞ դա մենակ։ Սա թաղային խնդիր է, դու եկել ես ում շահին ես ներկայացնում։ Դա քաղաքի խնդիրն է։ Իրանց կխնդրես, ես կմտնեմ պատվիրակության մեջ, կմտնես պատվիրակության մեջ կգաս, եթե քեզ վստահ են մարդիկ։ Ես երկխոսության մեջ չեմ մտնում։ Դե ինչ ես մտնում, ինչ ես եկել։ Մենք եկել ենք երկխոսելու համար։ Որտեվ ես պահանջում եմ։ Ապրես պահանջը կգնաս հրապարակում կպահանջես։ Մենք ես եկել ենք երկխոսության համար։ Ոմի։
ձեզանից. Ինչ ես պատի։ Կանաչում եմ, որ քաղաքը այ ծառը պատվի ոչ թե այ շինությունները ուղղակի լցվել են մեր դիմանը։ Պահանջը կկատարենք։ Շնորհակալություն։ Վեր ուրիշ պահանջ չունես։ Ես պահանջի տեղը։ Դեդաս մեր հետ ծառ կտանք ես։ Իրավունք ունեին այս շենքը կառուցել առանց մեր հանրային կարծիքը հարցնելու։ Առաջի հերթին ձեր կարծիքն էլ օրենքն էլ։ Ես կուզենամ, ստոպ, ես դիմում եմ իմ վարչապետին։ Ես ուզում եմ ոչ ոք չխառնվի իմ վարչապետին հարց տալու։ Վարչապետ պարոն։ Այո, այո, սիրելի։ Ես խնդրում եմ, ձեզ պատասխանեք մեր կոնկրետ տված հարցին։ Այո։ Շենքի ժողովրդի կարծիքը պետք է հաշվի առնվեր այս շենքը կառուցելուց, թե մեկը։ Թքածում եմ ձեր պատասխանը։ Ուրեմն ձեր Անհնազնի պատասխան եմ խնդրում, այո, ոչ։ Դա օրենքա, ես խնդրում եմ իմ օրենքին Անհնազնը, ուզում եմ այոն լսել։ Այո։ Դե չեն արել։ Հիմա քո հետ նստեինք, սեղանի շուրջ, քարտեզը դնենք մեր առջև, այդ հարցերին լուծում տան, որովհետև ակնհայտ է, որ ինձ չի կարա մնա, չէ՞։ Պաշտոնյաները հեռացան։ Օգոստոսի 7-ին ժամը 12-ին քաղաքապետարանում կսպասեն շենքի բնակիչների ձևավորած պատվիրակությանը, որտեղ ակնկալվում է խնդրին լուծում տալ։ Պատասխանատվության աշխանի ես հասկացա, որ այո, իրավունք չունեին առանց մեր կարծիքը հարցնելու կառուցեին, բայց ոչ շենքը կկառուցեն։ Կարող է ինչ-որ ուստուկաների գնան, կարող է ինչ-որ ասեն, մենք մի հարկ կպակասացնենք, մի քայլ ձեր բակից հետ կգնանք, բայց շենքը կկառուցեն։ Մարիա Եղազյան, Տարոն Թիթիզյան, Civilnet։